Սա առաջին հայկական խելացի ֆերմայի մակետն է։ Հենց այսպիսի գեղեցիկ մաքուր ու հարմարավետ ֆերմա շուտով կկառուցվի Կոտայքի մարզի Գեղաշեն համայնքում։ Սա ամբողջովին տարբերվում է ավանդական ֆերմաներից՝ կեղտոտ գոմերից անցում դեպի գեղեցիկ մաքուր ու հարմարավետ վայր անասունների համար։ Այս մասին ֆերմեր Արամ Գրիգորյանը դեռ 2 տարի առաջ էր երազում։ Գեղաշենցի ֆերմերը նշում է, նոր տեսակի ֆերման բավականին կհեշտացնի իր ամենօրյա աշխատանքը։ Ձերքի գործին այստեղ փոխարինելու կգա հիմնականում ավտոմատացված աշխատանքը։ Կենթանին կերակրեցիր, այս կառույցից ինքը դուրս է գալի, գնում է առանց ին մի ուրիշ կառույց, կենթանին գալիս է, կտում են, փակ խողովակներով կաթը գնում է ֆիլտրացում ու սառնարան, որը 100%-ով ապահովում է կաթի որակը։ Նոր պայմանները անասնապահներին հնարավորություն կտա բոլորովին նոր, ավելի բարվոք պայմաններում աշխատել, ինչն անչափ կարևոր է որակյալ արտադրանք ստանալու համար։ Կատնամտերքը ամենանուր սննդատեսակն է, որ վերնաշանի մարդություն է սիրում։ Նոր տեխնոլոգիաները, նոր տնտեսություն սարքելը բերելու է դրան։ Մասնագետի խոսքով նոր ֆերմային լուծումները տրված են այնպես, որ կենթանիների խնամքի հետ կապված բոլոր չափանիշներն համապատասխանեն միջազգային ստանդարտներին, արդյունքում կլինեն ավելի առողջ ու ավելի բարձր կաթնային մթերատու կենթանիներ։ Ծածկը, որը գոյություն ունի, հնարավորություն տալի արևի ճառագայթները գոմի ներսը ամբողջությամբ պարուրեն, իսկ արևի ճառագայթների շնորհիվ կենթանիների մոտ թե դե վիտամինի հորթերի դեպքում, դե վիտամինի սինթեզն է լինում, մենք արդեն խուսափում ենք ռախիտ հիվանդությունից։ Ավանդական կառուցված ֆերմաների համեմատ այս ֆերմաներն ավելի բարձր կլինեն, ինչն ունի իր առավելությունները։ Բարձրությունը մեծ նշանակություն ունի կենթանիների մթերատվության դրսևորման տեսանկյունից, միանշանակ անհամատելի են, որովհետև նաև ավանդական գոմերում մոթափոխության համակարգը չկա։ Խելացի ֆերմաների նախագծման աշխատանքների ու մշակման ժամանակ հաշվի են առնվել բոլոր նրբությունները ֆերմերի կողմից, որ չկատարի ավելորդ ներդրումներ սարքավորների տեսանկյունից։ Այսպիսով առաջին խելացի հայկական ֆերմայի պայմանագիրը ստորագրվեց, իրականացնելուն կոգնի կառավարությունը, քարտ հիմնադրամը և այլ գործընկերներ։ Առաջին խելացի հայկական ֆերման պատրաստ կլինի 2-3 ամսից։ Իդեպ գյուղատնտեսության նախարարության տվյալների համաձայն Հայաստանում նմանատիպ խելացի ֆերմա ունենալ ցանկացողների թիվը 150-ից ավելի է։